Լոռու մարզի մարտամայքում գլխավոր եւ անհանգստացնող հարցը խմելու ջրի խնդիրն է։ Գյուղացիներին զգուշացվել է այն մասին, որ ջրի որակը բավարար չէ օգտագործելու համար, սակայն իրենք այլ տարբերակ չունեն։ Խողովակաշարը ամբողջովին շարքից դուրս է եկել եւ պարզ չէ, թե ով է պատասխանատվություն կրելու անորակ ջրի համար, նշեց համայնքի ղեկավարը։ Խնդիրը ջրի խնդիրն ամենակարևորը։ Խմելու ջրի խնդիրն է, նո ներքին եւ փոխանցում շարքից դուրս եկածա, ծնկների կառուցա։ Անի Հարությունյան, մոլորակ։